Հավելված դասախոսների, ուսանողների և ծնողների համար։ Եթե դուք դասախոս եք և ձեր դասի ընթացքում ցանկանում եք ամեն ինչ արագ գրանցել, դուք բացում եք «Ներկա» հավելվածը, ընտրում եք ուսանողին, օրինակ՝ Պողոս Պողոսյան, և մեկ քլիքով նշում եք «ներկա» կամ «բացակա»։ Եթե ուսանողը ուշացել է, դուք անմիջապես նշում եք նաև «ուշացում 7 րոպե» և սեղմում «պահպանել»։ Համակարգը նույն պահին ծանուցում է ուղարկում ուսանողին և ծնողին։ Եթե ցանկանում եք գնահատել, անցնում եք «Գնահատականներ» բաժին և 10 բալանոց համակարգով գնահատում։ Սեղմում եք «պահպանել» և կրկին նույն պահին ծանուցում է ուղարկվում ուսանողին և ծնողին։ Եթե քննություն եք կազմակերպում, ապա մտնում եք «Քննություններ» բաժին։ Այստեղ նշում եք քննության օրը, ժամը ու երբ արդյունքը պատրաստ է, գրանցում եք արդյունքը։ Գրանցման պահին համակարգը նորից ուղարկում է ծանուցում։ Ամեն ինչ պահպանվում է համակարգում։ Դասախոսը, ծնողը և ուսանողը ցանկացած պահի կարող են բացել «Պատմություն» բաժինը և տեսնել ըստ օրերի հաճախում, ուշացում րոպեներով, բացակայություն, գնահատականներ և քննությունների արդյունքներ։ Համակարգը կարող է աշխատել նաև միայն դասախոսի և ուսանողի միջև։ Ուսման վճարումների մասով էլ, երբ մոտենում է վճարման ժամկետը, Ներկան ուղարկում է հիշեցում, որպեսզի ժամանակին վճարվի։ Ներկան շատ կարևոր է թե դասախոսների, թե ուսանողների և ծնողների համար։